Աստված ուզում է քեզ բարձրացնել։ Կարող է դու այնպիսի իրավիճակում ես, Հովսեփի պես, փոսի մեջ, նեղված, փակուղու առաջ, պրոբլեմ ունես բիզնեսի հետ, պրոբլեմ ունես ընտանիքում, որը քեզ խանգարում է Տիրոջ տևից գնալ ու քեզ զգալ երջանիկ, որ դու Աստծո հետ ապրում ես ու ունես հարաբերություն։ Այսօր ուզում եմ մի բան ասել, Աստված գիտի ու Աստված ուզում է քեզ օգնել, Աստված ուզում է քեզ բարձրացնել այդ փոսից, եւ ուզում է, եւ կարող է դա անել։ Ուղղակի թույլ տուր, երբ դու հնազանդվում ես իրեն, դու թույլ ես տալիս, դու ասում ես. «Տեր, ես չեմ կարող, ես բան չեմ հասկանում, դու ես իմ Տերը, դու էլ հոգա»։ Աստված ուզում է, որ մենք հնազանդվենք իրեն։ Հնազանդվել նշանակում է դու մոտիկանում ես Աստծուն, դու աղոթքի ու ծոմի մեջ ես, դու թույլ ես տալիս Աստծո խոսքը քո մեջ առատությամբ բնակվի։ Հերիք չէ, որ դու անդադ քո ուզածն ես անում ու նորից սայթաքում։ Ժամանակն է հասկանանք, որ Աստված ուզում է, որ մենք հնազանդվենք իրեն։